Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շնորհակալ ենք հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ափոյան, խոսելու ենք բնականաբար ստեղծված իրավիճակի մասին, Արցախա-ադրբեջանական սահմանին իրականացվող ռազմական գործողությունների մասին։ Ես հիշում եմ, որ դուք դեռևս 2019 թվականին կանխատեսել էիք, որ լինելու են առաջիկայում սպասվում են պատերազմներ, լինելու են կորուստներ, այսինքն հայը պետք է պայքարի, շարունակի իր հայապահպանության համար պայքարի։ Եվ ցավոք սրտի ձեր կանխատեսումները այսօր իրականություն են դարձել։ Այսօր մեր հայկական բանակը, հայ զինվորը կռվում է ոչ միայն ադրբեջանական բանակի դեմ, այլ նաև թուրքական բանակի դեմ, ինչը նաև չեն թաքցնում թուրքական իշխանությունները։ Ուզում եմ հետաքրքրվել, արդյոք ինչ կանխատեսումներ ունեք, ինչ ելք է լինելու այս ռազմական գործողությունների արդյունքում, թեև մենք տեսնում ենք, որ մեր հայկական բանակը անկախ նրանից, որ ուժերը անհավասար են, հաշվի առնելով, որ նաև կռվում են ադրբեջանական թուրքական բանակի դեմ, հա, երբ է ավարտվելու այս պատերազմը եւ ամենակարևորը, ինչն էր այս պատերազմի պատճառը։ Նախ շնորհակալություն հյուրընկալելու համար, ողջունում եմ հայ ազգին։ Ես իմ գործունեությամբ փորձում եմ միշտ օգտակար լինել հայ ազգին եւ դրա համար այստեղ եմ։ Ասեմ, որ այս պատերազմը ինչ որտեղ կանխատեսելի էր, որովհետև մենք հիմա բախվում ենք հետևանքի հետ, որովհետև պատճառները ավելի խորքային են։ Պատճառները հիմնականում, քանի որ ես ոչ քաղաքագետ եմ, ոչ ռազմական փորձագետ եմ, ես իմ դաշտով եմ նայում իրավիճակներին եւ ունեմ իմ գնահատականը, այսինքն դրա համար պատճառները ավելի խորքն են։ Հիմնականում մենք գործ ունենք ոչ թե Ադրբեջանի հետ, որտեղ Ադրբեջան այդպիսի պետություն գոյություն չունի, այսինքն նուրբ պլանում էներգետիկ դաշտում ինքը գոյություն չունի, ֆիզիկապես կա, բայց հետո չի լինելու, այդ վստահեցնում եմ, ժամկետներ չեմ նշում, որը գրված է, բայց չեմ նշում։ Մենք գործ ունենք պանթուրկիզմի ծրագրի հետ, որը, այսպես ասած, ավելի խորքերից է գալիս, այսինքն Հայաստան առանց հայերի, ու մինչև այսօր տարբեր դիկտատորների, այսպես ասած, ղեկավարությամբ իրականացվում է, որը մենք պետք է ավելի լուրջ վերաբերվենք, որովհետև ինչի համար այսօր ոչ թե պատերազմ է միայն սահմանի, այլ ես կասեի բարու ու չարի, այսինքն Հայաստանը որպես հայ գենը մեր տարածաշրջանը համարվում է լույսի միավորման, համախմբման, չարի պայքարի, պատերազմի ոնց որ սիմվոլ, եւ դրա համար այսօր մեր հերոս տղաները, որոնց մեջ կա մեր արիական ոգին, արթնացել է, իսկ դա չարին թշնամուն դուր չի գալիս, այսինքն մենք ար Արմենիա, չէ ար, իրենք չար են, այսինքն հաղթանակին դեմ են, էլի, դրա համար այդ մենք գործ ունենք գլոբալ չարի հետ, որը նաեւ, այսպես կարելի ասել, համաշխարհային կարևոր նշանակություն ունի ոչ միայն պետությունների, նաև համաշխարհային ընդհուպ երկիր մոլորակի էվոլյուցիոն զարգացման մեջ մեծ դեր ունի այս պատերազմը։ Նաև այս պատերազմը ինքը համարվում է, այսինքն թե երրորդ համաշխարհայինը սկսվելու է, թե չէ, այսինքն Հայաստանը ունի այդ դերը, մենք կարող ենք գիտակցում կամ շատ մասնակիցներ չեն գիտակցում, կանխելու, որպեսզի երրորդ համաշխարհային չլինի։ Կկարողանանք կանխել, պարոն Ափոյան։ Կարողանանք կանխել, բայց քանի որ մենք ոնց որ այսպես ասած մենակ ենք այսօր, ամբողջ աշխարհը լուր նայում է, ու ես միշտ էլ ասել եմ, որ մեր հույսը մենք ենք, ճիշտ է, պետք է ունենանք դաշնակիցներ, ունենանք նորմալ հարաբերություններ, պետք է ճշտամանալ, բայց մենք մեր հույսը մեր վրա պետք է դնենք, որովհետև հազարամյակներով մենք այդ դասը չենք քաղել։ Դրա համար մեր հետ տեղ ունեցավ Եղեռն, Սումգայիթ եւ նմանատիպ բան, այսօր իրենք ուզում են ոչնչացնել, ցեղի ոչնչացման ծրագիր է, ու ցավոք իրենք պատրաստ են ամեն ինչի։ Հասկանալի է, դրա համար հիմա կան մասնագետներ իմ նման, ճիշտ է, առանձին եւ խմբակային աշխատանք ենք տանում, որպեսի, որովհետեւ իրենք էլ ունեն համապատասխան մասնագետներ, ոնց որ այդ էներգետիկ պլանում պայքար կռիվ է գնում, ես էլ
իմ, չգիտեմ, Facebook-յան էջին կոչ է յարել, աղոտքի ժամ ունենք միասնական եւ համախմբում ընդանուր էներգետիկ դաշտի վրա աշխատում ենք, որ ինչ որ զգալի արդյունք տալիս է, այսինքն գոնե այսպես ասած այդ ոգին բարձրանա, ավելի ուշ տա եւ հաղթանոր հաղթանակներ ունենանք, քանի որ այստեղ գոյամարտ է, այսինքն մեր համար կեցության գոյության խնդիր է, իսկ ես վստահ եմ, որ Ադրբեջանում, Բաքվում ապրող ժողովուրդը կամ այդ գյուղերում ինքը չի ուզում մասնակցի։ Դրա համար դուրս տարբեր, չգիտեմ, Թուրքիան է միջամտում, Իսրայելն է միջամտում, այսինքն իրականում մեր դարավոր թշնամին Իսրայելն է, որը Թուրքիայի միջոցով եւ նմանատիպ էլի թշնամի ոնց որ համագործակցության միջոցով Ադրբեջանին, այսպես ասած, ներքաշեցին խաղի մեջ, հարմար տարբերակ էր։ Դրա համար Ադրբեջանը, այսպես իր զին ուժը ամեն ինչը արագ շարքից դուրս եկելու էլի է դուրս գալու, այսինքն իրենք չեն կարող հասնել իրենց վերջնական ծրագրին, բայց դեռ որևէ մեկի իրավունք չունի ինչ որ կանխատեսում անի ժամանակի առումով, որովհետև իրենց ծրագրերը արագ են փոխվում, էլի մշակած պլաններ ունեն, որ անդադ փոխվում, ես դա զգում եմ։ Այսինքն այն ինչը իրենք ծրագրավորել են, ինչ աշխատեց, հիմա նոր բաներ են ծրագրավորում, որը նաև ճիշտ է, շատերի մտավախությունը Հայաստանի վրա հարձակվել կամ, չգիտեմ, Թուրքիայի կողմից, կա նման ռիսկ, ես տեսնում եմ, նուրբ պլանում եմ ասում, ես չեմ ասում ինչ որ ենթադրություններով, բայց ես դա չեմ տեսնում իրականացվող, ինչ որ մասամբ կարող ինչ որ փոքրիկ բաներ, այսինքն ջանքեր ներդնում են, բայց ամեն դեպքում այդ ջանքերը ապարդյուն են լինելու, հա, ապարդյուն են լինելու, որ կա, մենք այսպես ասած մեր հայկական լեռնաշխարը էներգետիկ դաշտով, մեր հզոր արիների ոգիներով պաշտպանի չերտկա, չի թողնելու։ Պարոն Ափոյան, ինչ ակնկալել, հա, ռազմավարական մեր գործընկերոջից Ռուսաստանից։ Շատ նուրբ հարց է, ես չունեմ դրա պատասխանը, այդ ավելի շատ քաղաքական հարց է, իմ առումով հարց չի, բայց էլ եմ ասում, մենք հույսներս մեր վրա պետք է դնենք, այսինքն չակնկալենք, որ ռուսը կամ ինչ-որ մեկի օգնությանը սպասենք, ոչ ոք հենց նենց մեզ չի օգնելու, ասեմ, չենք, ես դեմ չեմ Ռուսաստանի ճիշտ առողջարաբերություններին, որը պետք է ինչ-որ չապով, բայց մենք պետք է չենթարկվենք ոչ մեկի, այսինքն մենք պետք է որոշենք, այսինքն ոչ մի միջազգային հանրություն, ոչ մի պետություն իրավունք չունի մեզ թելադրելու, որ դուք պետք է սենց անեք, թե չէ սենց կլինի, այսինքն մենք այսօր բացառիկ տեսնում ենք, որ իրենք օգտագործում են մեր դեմ, չգիտեմ, տարբեր ավելի հզոր տեխնիկաներ, զենքեր, որոնք չի թույլատրվում կոնվենցիաներով արգելված է, բայց աշխարհը այսօր չի դատապարտում կամ քնած է, կամ հետո ինչ որ մի օր կարող է սենց նշան անի, դատապարտի, բայց ոչ մի լուրջ վնաս իրանց չի կրվում։ Պարոն Ափոյան, որքանով այս պատերազմական իրավիճակի վրա ներազդեց ներքաղաքական խրդուժությունները, այսինքն մենք գիտենք, որ տևական ժամանակ հանրությունը բարակտված է սևերի, սպիտակների, եւ այս ամենը ինչ ազդեցություն ունեցավ այս լայնամասշտաբ ռազմական գործողության սանձազերծման վրա։ Իրականում ես միշտ զգուշացրել եմ բազմիցս, նաև պատգան մարմիններին անձամբ, չգիտեմ, հաղորդագրություն եմ ուղարկել, բայց ինձ լուրջ չեմ վերաբերվել, դրա համար ես չեմ խառնվում շատեղեր, ես ունեմ իմ պարտքը, իմ հայրենիքի հանդեպ, եւ իմ ուժերի չափով աշխատում եմ եւ փորձում եմ օգտակար լինել, քանի որ չեկան իմ հետ համագործակցության որոշակի ինֆորմացիաներ կար, ես չեմ կարող ավելորդ բան ասել։ Օրինակ փորձել եք այդ ձեր կանխազգացումները հայտնել Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Հա, փորձել եմ, ընդտուպ անձնական նամակ եմ գրել իր բջայինին, բայց ոչ մի պատասխան, երկու անգամ փորձել եմ, միգուցե խառնել եք կամ լուրջ չի վերաբերվել, կարող է իրան նման բաներ շատ են գալիս, բայց հերթական ոնց որ բան է հասկա ընդանկալվել, դրա համար ես չեմ մեղադրում, բայց կան, հիմա էլ կան որոշակի ինֆորմացիաներ, որ ես կուզենայի փոխանցել, նույնիսկ այս վերջի, այսպես ասած, ազգ պետական դավաճանության փորձը, դրա ինֆորմացիան կար, հիմա էլ կա,
Էլի են բացահայտվելու շատ բաներ։ Այսինքն նոր դավաճաններ են հայտ գալու։ Միանշանակ, մինչև այսօր գործում են, մինչև այսօր գործում են։ Հայաստանում են, պարոն Ափյան, այդ Հայաստանում էլ դրսում էլ ամենտեղ դա ցանց է։ Դա ցանց է, ազգությունը այդ կան կապ չունի, դա ցանց է, ծրագրի, այ իրենց բան թուրքիզմի ծրագրի ներկայացությունը այստեղ։ Մեր ներկայիս ազգային անվտանգությունը իզորու է այդ ամենը բացահայտել։ Իզորու է, բայց ժամանակի խնդիր է։ Իսկ այդ ժամանակի ընթացքում ինչ է սպասվում։ Ինչ է սպասվում, որ մենք էլի մենք, այսինքն մենք հիմա արտահոսք ունենք, ունեցել ենք, այդ արտահոսքը իրենց հերիք էր, որ իրենք ամբողջական գաղապար կազմեին մեր, չգիտեմ, ռազմատեխնիկայի, զինվորների քանակի տեղերի եւ ամեն ինչ։ Այսօր կան բարձրաստիճան պաշտոնյաներ հենց ռազմական ոլորտում, հա, բանակում, ովքեր որ այդ արտահոսքում ինչ օրը ապահովում են։ Կան։ Ցավոք կան։ Այսինքն զուտ այդ արտահոսքը ես զգում եմ։ Ճիշտ է, հիմա դատարեցված է ռիսկային, ոնց որ ավելի զգուշավոր եմ, բայց հետո էլի բացահայտվելու է։ Այսինքն բացահայտված է, կարող հանրության չեն ասում, այդտեղ նոր բան կա էլի։ Ամեն դեպքում բանակում շարունակում են մնալ բանակային։ Կա։ Ցավոք կա, այսինքն ես այդ զգալով ես չունեմ որևէ ինչ որ անձի ինֆորմացիա, բայց այդ իմ զգացողությունները, որը միշտ գալիս ու ես չեմ կարողանում այդ ընդունել, ոնց որ համարել ճիշտ, որը ներսից է քանդվում։ Ինչի համար եմ ասում, որ երբեք Հայաստանում իմ ապրած ժամանակահատվածում, այս մոտավորապես 38 տարի, ես չեմ զգացել նման լարված ագրեսիվ վիճակ ներսից։ Երբ որ ցանկացած, չգիտեմ, հանրության, ազգի, երկրի մեջ ներքին լարվածությունը շատանում է, հասնում է որոշակի կրիտիկական սահմանի, արտաքին ճշնամին ակտիվանում է։ Հիմա այս մեզ հերթական դաս, եթե մենք սրա այս պատերազմը ավարտվելու է, հարաբերական, երբ չեմ ասի, որովհետև դեռ փոփոխական է, ինքը օրերի խնդիր է, ամիսների խնդիր չէ, օրերի խնդիր է, ժամկետ չեմ ասի, որովհետև իրավունք չունեմ, բայց եթե մենք այս դասը չքաղեցինք, էլի է լինելու։ Ճիշտ է, այս Ղարաբաղյան խնդիրը հանգուցալուծում չունի խաղաղ ճանապարհով, ասեմ, չի լինելու դենց բան։ Մենք հող չենք տալու իրենք, մինչև Ալիևյան ռեժիմը չգնա, այսպես ասած, մինչև, ու հիմնականում ես կանխազգում եմ, որ ինչ-որ մի աղետի միջոցով պետք է լինի այդ հարցի ինչ-որ տրամաբանական լուծումը։ Հայաստանում է լինելու այդ աղետը։ Չէ, Հայաստանի հետ այդ կան կապ չունի, Հայաստանն էլ մասամբ կարա ազդվի այդ աղետից, բայց այս լինելու է ոնց որ Աստվածը մաքրելու, կարելի ասել բարձրագույն ուժերն են այս հարցը լուծելու, մարդիկ իր ոնց որ այդ կան չեն կարողանում գալ համագործակցության, որ ճիշտ ճանապարհով լուծեն, դրա համար խառնում են բարձրագույն ուժերը, այսպես ասած, որը ծրագրի մեջ կա, ասեմ, ապագայում արդեն ես տեսնում եմ այդ տեսլականը, որը ինքը ազատագրված է, բայց մի քիչ ավելի օրեր, որովհետև իմ զգացողություններ 21 զգացողություններով 21 թվականի մինչև 22 թվականը էներգետիկ պլանով քանդվելու է Թուրքիայի ոնց որ ասած հիմքերը։ Իմ կարող է տևի շատ երկար, կարող ժամկետ չեմ կարող ասել, բայց արդեն խախտված է Թուրքիա, որովհետև Թուրքիա էլ չի, այդ մեր պատմական Հայաստանն է, Թուրքիան էլ այդ ցեղախմբերի ամբողջականությունը, որը այսօր կեսից ավելի այլ ազգիներ են, ընդ ու միլիոնից ավել ծպտյալ հայեր։ Այսինքն մեր գենը այնտեղ քնած է, որը հարմար պահի պետք է արթնանա, ու այսինքն Թուրքիա պետության այսօրվա անվանումը Թուրքիա պետության քանդումը, կազմակերպումը տեղի ունենելու 21 թվականի կեսից 22-ից սկսվում է արդեն շատ լուրջ հարվածներ Թուրքիային։ Ու հետևաբար Ադրբեջան կոչված է, այսպես ասած, դուրս է գալիս խաղից։ Ինքը համակերպվելու է արդեն դրանից հետո առաջ դրված ծրագրային, չնայած իրենք ունեն, չգիտեմ, նավթ, գազ, նմանատիպ բաներ ունեն, չգիտեմ, ինչ որ նյութական կարող են էլի ձեռք բերել, տեխնիկա, ամեն ինչ, բայց այդ իրենց չի փրկելու։ Պարոն Ափյան, դուք թեև նշեցիք, որ կոնկրետ օր չեք նշելու, հա, պատերազմի ավարտի, այնուամենայնիվ հոկտեմբեր ամսվա մեջ այդ պատերազմը կավարտվի, թե շարունակվելու է։
Եվ դեռ ինչքան կորուստներ ենք ունենալու։ Նկատի ունեմ զինվորների, քաղաքացիական հասարակության շրջանում։ Ցավոք կորուստներ էլի են լինելու, ուղղակի ես չեմ ուզում ոչ մեկին մեղադրեմ, այդ կա բարձրիալը, թող ամեն մեկի իր խղճի վրա պատասխան տա։ Ղարաբաղյան 90-ականների պատերազմից հետո Ադրբեջանը մինչև այսօր զինվում էր, իսկ մենք թալանում ենք բանակը։ Այսինքն այսօրվա զոհերը իրանց խղճին են։ Հատ, հար, հատ։ Հարյուրավոր զոհեր ենք ունենալու, թե։ Չեմ ուզում, փորձեմ հասկանալ, դա ինձ համար ցավոտ է, էլի, այսինքն կոպիտ ասած իրանց պես ոչխարս չենք, որ հաշենք, էլի։ Այսինքն ամեն մի կորուստը, այստեղ քանակը կապ չունի, մենք կորցնում ենք մեր գենի մի մասը, որը ցավոք այդ սերունդի մի շառավիղը, որը ցավոք դեռ գնում է։ Պարոն Ափան, դուք ձեր կանխատեսումներով նաև իրավունք թերթի հետ զրույցում նշել էիք, որ պետք է հարվածել Մինգեչաուի ջրամբարին, հա՞։ Այսօր էլ պնդում եք։ Նայեք, ես կողմ եմ խաղաղասիրության, հա՞, հումանիզմին, բայց այստեղ, քանի որ գոյամարտ է, առաջիորն է դա գրել, որ շատերը միանշանակ ինձ մեղադրեցին, միջազգային կոնվենցիա, չգիտեմ, նման բաներ, այստեղ իրականում, երբ որ ճակատում լինեք, տեսնեք ինչ է կատարվում, բոլորն էլ դրան համաձայն կլինեն, դա իմ այդ պահին էմոցիոնալ կարծիքներ չեմ հրաժարվում, որովհետև, այսինքն, իրենց հետ նման լեզվով պետք է խոսել, որպեսի մենք կորուստներ չունենանք։ Պարոն Ափոյան, ինչ վիճակում են այսօր, ինչ եք կանխազգում, հա, մեր այն զոհված զինծառայողների դիերը, որոնք գտնվում են թշնամու սահմանակոտում, որովհետև նաև Արցախի մարդու իրավունքների պաշտպանն էր մտահոգություն հայտնել և միջազգային հանրության ուշադրությունն էր սևեռում, որպեսզի վերջիններս իրենց կոշտ հայտարարություններով հանդես գան և որպեսզի մեր այդ զինվորականների, զինվորների, մեր երեխաների դիերի հետ գոնե բարբարոսաբար չվարվեն։ Այսօր ինչ վիճակում է, ինչ է կանխազգում։ Չեմ, դժվար է իրականում, ես կարող ինչ-որ փորձեն ծայրահեղականներ, ինչ-որ այսպես ասաց իրենց կեղտոտ գործերը անեն։ Ունենք դիակապտության դեպքեր։ Հա, ունենք, բայց շատ չեն, էլի, համար այդ արդեն ավել շատ երբ Կարմիր խաչի կամ նման կազմակերպությունների ոչ ճիշտ գործունեությունն է, որ ունենք, որովհետև ցանկացած պատերազմական իրավիճակում կա նման ներքին պայմանավորվածություն, որ դատարան են տալի դիերի փոխանակում կամ չգիտեմ, ցավոք ունենք, բայց այդ ոնց որ արդեն կորուստ է, ցավոք ճիշտ է, այդ կգա կհասնի, ճիշտ է, ամեն ձև, ուղղակի ցավալի է, չեմ ուզում պատկերացնել, որովհետև այդ աններելի է, աններելի կորուստ է։ Շատ լավ, պարոն Ափոյան, ինչպես եք ամփոփելու տարին, ինչ կորուստներ ենք ունենալու տարբեր ոլորտներում, ոչ միայն ռազմաճակատում, այլ նաև տնտեսական առումով, հա։ Դե սով, պատերազմ, սով չիլնելու, սով մոռանանք, նայեք, իրականում սովը մեզ չի վախեցնելու, որովհետև մենք սովել ենք տեսել, սովի միջով ենք անցել դարերով, այդ սովը մեզ չի վախեցնում, մեզ վախեցնում է մեր ներքին թշնամին, մեր ներքին դավաճանը, այսինքն եթե մենք արմատախիլ չանենք, որը մինչև այսօր ապրում է, գործում է, նույնիսկ սաման ուղարկված էլի մթերքներից, ամեն ինչից էլի գողանում են, մինչև այսօր մի զարմացեք, այդ մեր ներքին թշնամու դեմ մենք պետք է պայքարենք, որ կարողանանք ամբողջական պայքարենք արտաքին թշնամու դեմ, քանի որ մենք ներսից ենք քանդում մեզ, դրա համար, այսինքն երբ որ ես նույնիսկ գրել էի, երբ որ մենք խելքի չգանք, կլինի քաղաքացիական պատերազմ, դրա համար քաղաքացիականը, եթե այս պատերազմի հրատապ այսպես խնդիրը չլներ, քաղաքացիականի վտանգը մեծ էր, էլի դավաճանություն, էլի ինչ-որ իշխանափոխության, էլի ինչ-որ բաներ, դա քաղաքագիտների խնդիրն է, ես չեմ խառնում, բայց այստեղ ազգի անվտանգության խնդիրն է, որը մինչև այսօր կա, ուղղակի այս պատերազմը, նայեք, ցավոք մեր գենի մեջ կա մի հատ հատկություն, երբ որ մենք օրհասական վիճակում ենք, մի բռունցք ենք տարում, երբ որ բոլորիս մոտ նորմալ է, մենք դավաճանում ենք իրար,
Այդ մենք պետք է շտկենք գիտակցելով, որ իրար թշնամաբար չնայենք հանուն ինչ-որ կուսակցությունների, հանուն ինչ-որ շահերի, չկործանենք մեր ազգային արժեքները, բայց մինչև այսօր կործանվում է, որտեղ այդ դարերից եկած է, չգիտեմ, ցավալի է, բայց փաստ է։ Դրա համար այս ամեն ինչից այս խառնաշփոթը դատարելու է իմ զգացողություններով, բայց ինքը չի վերջանում, հանգուցալուծում ես չեմ տեսնում, չի լինելու հանգուցալուծում, դեռ չի լինելու, չի երևում, հանգուցալուծում ես չեմ տեսնում։ Այսինքն այս դեռ երկար, քանի որ իրենք ունեն, այդ էլի եմ ասում, պանթուրկիզմի ծրագիր Հայաստան առանց հայերի, բայց մենք թույլ չենք տալու այդ իրականում։ Կապ չունի, զենքով ենք քիչ, քանակով ենք քիչ, այդ մեզ չի վախեցնում, ու մենք ակնկալիք չունենք դրսի պետություններից, պետք է չունենանք, քանի որ այսքան ժամանակ ջանվել ենք դրսից։ Շատ քիչ, օրինակ, հա, կարող Ֆրանսիան, Ռուսաստանը, Ամերիկան ինչ-որ փորձում են, Իրանը, այսինքն գնահատելի է, ողջունելի է, բայց պետք է չհիմնվենք, ասենք չէ, մեզ Ռուսաստանն է փրկելու, արեք նստենք, սպասենք Ռուսան, չի լինելու դեպս բան։ Եվ վերջում, պարոն Ափոյան, ձեր հորդորը, ձեր կոչը, մեր ներկայիս ռազմաքաղաքական էլիտային, և կխնդրեի գոնե մոտավորապես նշել, թե երբ է ավարտվելու այդ արցախ-ադրբեջանական սահմանակոտում առկա ռազմական գործողությունները։ Իմ կոչը, հորդորը, չմոռանանք, որ մենք հայ ենք, հայապապանման խնդիր ունենք, որովհետև մեր դեմ տարբեր ազգերի միջոցով ուզում են մեզ քանդել։ Անկախ մասնագիտությունից, տարիքից, հնարավորությունների չափից լինենք հայ ու գիտակցենք ինչ է հայը։ Իմ կոչ հորդորը հետ է, այսինքն ես չունեմ ինչ-որ մեկին ասելու, դուք գնացեք սենցը, արեք ես այդ իրավունքը չունեմ, բայց որպես հորդոր կոչ, գիտակցենք ինչ է հայը, իրականում մենք ուզում ենք լինել հայ, թե չէ, այսինքն չի նշանակում ազգանունը Յանով է վերջանում, ուրեմ հայ ենք, դա շատ հարաբերական է, որովհետև շատ մարդիկ կան, որ դրսում են ապրել, ծնվել, մեծացել, ավելի հայ են, քան այստեղի ապրող հայերը։ Համար հիմա մենք ունենք սփյուռք, պետք է սփյուռքը շնորհակալենք, իրականում մեր ամենամեծ դաշնակիցը, այսպես ասած, մեր սփյուռքն է, վիրահայերն են, նաև, այսպես ասած, մեր աղրքյալակցի եղբայրներն են, այդ սփյուռքը ամբողջական սփյուռք, և պետք է ճիշտ համագործակցության ստեղծենք, որովհետև նայեք, սփյուռքը նախկին իշխանությունների ժամանակ կատարած բարեգործություններով, աջակցություններով հասկացել էր, որ այդ ամեն ինչը չի հասնում ժողովրդին, չգիտեմ, պատերազմի սահման, մենք բոլորս լավ գիտենք, բայց հիմա սփյուռքը հավատում է, այ հենց հիմա հավատում է, որ ավելորդ ոչ մի խնդիր չի լինելու իրենց հանգանակությունների, նվիրատվությունների կամ բարեգործությունների, չի լինելու, իրականում գնալու է ճիշտ նշանակետին հասնի, դա ինձ ողջունում է, այսինքն մենք հիմա ավելի բռունցք ենք, ավելի միասնական ենք, քան երբևէ եղել ենք, դա արդեն հաղթանակ է, մենք արդեն հաղթել ենք, ճիշտ է, ունենալու ենք դեռ կորուստներ, ցավոք, որը, չգիտեմ, ոնց որ կարող կրկնապատկվի, այսպես ասած, բայց նաև հորդոր կոչ մեր մայրերին, որ ծնենք շատ երեխաներ, իրականում չնայենք, որ վայ, չենք կարող պահել, դժվար է, որովհետև մենք ունենք ազգապապանման ծրագիր, այնք մի հատ նրբություն ասեմ, Աստված ամենատես է, և ճիշտ է, Աստծո գործերը անքննելի են, բայց մի հատ նրբություն կա, Սումգայիտը որ եղավ, ցավոք հայերի կոտորեցին, բայց եթե չկոտորեն Սումգայիտը չլներ, իրականում շատ լուրջ բան եմ ասում, այսօր Հայաստանում առնվազն մի քանի հազար թուրք ու ադրբեջանցի կլներ հենց մեր տարածքում, որը եղավ նախկինում, երբ որ մեր դեմ ցեղասպանություն արեցին, հասկացեք, դրա համար, այսինքն Աստված գոնե այդ միջոցով նենց իրավիճակ ստեղծեց, որ մենք իրենց քշենք մեր գյուղերից, մեր, որտեղ Մասիսի բոլոր գյուղերով, տարբեր ռայոններով, բոլորը թուրք էին, ու իրենք ունեին ներքին հրաման, ասեմ, որը նաև Կրեմլից էր կարգավորվում,
Իրանց ղեկավարների միջոցով գումարներ էին ստանում, եթե իրենք ավել երեխա էին ծնում, գումարներ էին տալիս իրենց մեծ։ Այսինքն մենք հիմա մեր առաջ պետք է խնդիր դնենք հայ մայրերին գնահատենք, որովհետև հայ կանայք մայրերը իրականում հերոսներ են։ Անգնահատելի, աշխարհում չկա այդպես, ես չեմ զգացել, չեմ տեսել, դրա համար պետք է իրենց լավ նայենք, պետք է օժանդակենք, որ իրենք կարողանան առողջ լինել, շատ երեխաներ ծնել, մեր ազգը բազմացնել։ Դրա համար էլ չընկնենք ներքին անձնական ամբիցիաների ետևից, այսինքն շատերը արդեն հայտարություն են արել, ասում են, որ երեխային կունենալու, այսինքն իրականում պետք է այդ։ Պարոն Ափոյան, եւ պատերազմի ավարտի մասին խնդրում եմ, գոնե մոտավոր որպես այդպիսին լարվածությունները արդեն թուլացել են, այն քրիտիկական, հա, շարունակելու են թուլանալ, քրիտիկական լարվածությունը անցել է, այսինքն այսպես ասած իմ զգալով, ես չգիտեմ այնտեղ իրականում ինչ է տեղ ունենում, իմ զգացողություններով քրիտիկականը մեծ մասը անցել է, դեռ այսպես ասած սադրիչ գործողություններ էլի կփորձեն անել, բայց շատ զոհեր չեն կունենալու։ Իմ զգալով ուղղակի ցավոք առավոտյան ես ինչ որ, չգիտեմ, զգացողություն, ինֆորմացիա ունեցա, որ իրանք ինչ որ նոր պլան են մշակում հետոյի համար, այսինքն ժամանակավոր հարաբերական անդոր տան, քաշվեն հետ, բայց հետո էլի իրենց ոնց որ ասած հանցագործ պլանները փորձեն հանկարծակի բերել։ Ցավոք իրենք մեզ հանկարծակի բերեցին։ Ինչի համար? Նախիջևանում թուրքական զորքեր կուտակվում, բոլորը տեսնում են դուրս չեն դերաբերվում։ Այդ մեսիջը բոլորը ռեալ բարձրևում է, այդտեղ պետք չի ինչ որ լուրջ մասնագետ լինել, հասկանալ։ Այստեղ ինչ էին կանում էր, ոստիկանները մարդկանց թևերը ոլորում էին, դիմակի կռիվ էին, ուրա դիմակը։ Այսինքն ինքը կարող է գերմանացուն, չգիտեմ, իտալացուն պարտադրեն դիմակ, մեր ազգին չեն կարող։ Այսինքն մեր հոգին են կան ուժի վետ վիրուսը մեջ չի ազդի, կոպիտ ասած։ Այսօր էլի թվեր են նկարում, ես մենակ դենց կարամ ասեմ։ Այսինքն իրականում այդ կորոնավիրուս կոչվածն է։ Կորոնավիրուսը կա, բայց դիմակը չի օգնում։ Այսինքն պետք չի դիմակին մարդու հոգին կոտրել, մարդու թևերը ոլորել, մարդուն պարտադրել, մարդ պետք չի այդ, բա թող հիմա դիմակ պահանջեն։ Դե պահանջում են, պարոն Ափոյան։ Չգիտեմ, ես դիմակ չեմ դնում։ Հա, կարո՞ղ չգիտեմ, այսպես ասած։ Չեք տուգանվելուց։ Տուգանվել եմ։ Իմ առողջությունից թանկ չի տուգանվելը, որովհետև դիմակինս վնասում ես, փորձել եմ դնել, վատացել եմ, զգացել եմ թթվածնային քաղց կա, ալերգիկ երևույթներ, ես չեմ դնում, թող 10 անգամ տուգանեն։ Հա, խանութ մտնելուց դնում եմ, որ չգիտեմ, պապան եմ, բայց որ ազատ տարածության մեջ եմ, չեմ դնում, այո։ Շատ լավ։ Շնորհակալ եմ շատ, պարոն Ափոյան, բոլոր այսպես շերտերին անդրադառնալու համար։ Հուսանք, որ ձեր կանխատեսումները այդ լավատեսական, հա, շատ շուտով իրականություն կդառնան։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր առաջին հերթին հայ էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանը։